Բարի երեկո։ Հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման ու դատապարտման հաղթարշավը, որն ընդառնում է աշխարհում, հասկանալի պատճառներով խորը շոկի մեջ է գցել Թուրքիայի իշխանություններին։ Դիվանագիտական բոլոր ջանքերը, վիթխարի գումարներն ու բոլոր մանր մունր ժուլիկությունները, որոնք այդ երկրի իշխանությունները գործի էին դնում ցեղասպանությունը ժխտելու համար, հիմա ջուրն են լցվում։ Ու բնականաբար Թուրքիան իշխանական կուլուարներում խուճապ է։ Все пропало, все пропало. Гипс снимают, клиент уезжает. Я убью его, я его... Գիտությանը վաղուց է հայտնի, որ խուճապի մեջ հայտնված մարդը, որպես կանոն, սկսում է ոչ ադեկվատ քայլեր անել, ասենք գործողություններ, որոնք տեղին չէին, արտահայտություններ, որոնք բացարձակ անհետեթ էին եւ այլն։ Ամբողջ պատճառն այն է, որ մարդու հուզական ֆոնը տվյալ պահին կտրուկ կերպով փոխվում է, ինչի պարագայում ուղեղից եկող ազդակները կարող են բացարձակ համարժեք չլինել տվյալ իրավիճակի համար անհրաժեշտություններին։ Ամենաթարմ ու ամենաբնութագրական օրինակը Հռոմի պապը խոսում է ցեղասպանության մասին, Էրդողանը խոսում է Հռոմի պապի մասին։ Եվրախորհրդարանն է խոսում ցեղասպանության մասին, Էրդողանը խոսում է Եվրախորհրդարանի մասին։ Գերմանիան, Ռուսաստանը, Ֆրանսիան են խոսում ցեղասպանության մասին, Էրդողանը խոսում է Գերմանիայի, Ռուսաստանի եւ Ֆրանսիայի մասին։ Ընդ որում, բնականաբար լավ տոնայնությամբ չի խոսում, քննադատում է մեղմ ասած, իսկ որոշ դեպքերում անգամ մեղադրում, տիպը մի հատ նայեք, թե դուք ով եք, հետո խոսեք ցեղասպանության մասին։ Մասնավորապես Էրդողանը Պուտինի հասցեին ասում է. «Ինձ անձնապես դուր չեկավ Վլադիմիր Պուտինի այդ քայլը, ի նկատի ունի ցեղասպանության բառն օգտագործելը»։ Լուրջ, մի քիչ հավակնոտ չէ ենթադրելը, թե աշխարհի պետությունների լիդերներն իրենց քայլերը պետք է հարմարեցնեն Սոր Ռեջեփ Թայիփ Էրդողանի դուր գալ չգալուն։ Ասենք նախորոք կցեն բռնեն, դուր կգա իրենց ելույթ Էրդողանին, թե ոչ։ Եթե համոզված լինեն, որ դուր կգա, ապա միայն այդ դեպքում ելույթ ունենան։ Իսկ եթե հանկարծ կասկածեն, որ Էրդողանը կարող է նեղանալ, շարից փորձանքից հեռու մնան։ Հանկարծ Ռեջեփը չնեղանա։ Հոգեբույժի կարիք է սկսում զգացվել։ Մի վաս վիլիչեմ։ Алкоголики это наш профиль. Բարձր մակարդակի բլթոսներով աչքի ընկել նաև նախնին նախագահը Աբդուլլա Գյուլը։ Նա իր հերթին մասնավորապես ասել է. «Պատերազմի պայմաններով պայմանավորված Օսմանյան կայսրությունում հայերը տեղափոխության հետևանքով շատ ցավեր են տեսել, սակայն նման ցավեր տեսել են նաև Թուրքիան բնակվող այլ ազգերն ու նաև թուրքերը»։ Բարին ուշադրություն դարձրեք, տեղափոխություն։ Մոտավորապես այնպես, ինչպես ասենք տանը մի օր արթնանաք, որոշեք դիվանը տեղափոխել պատի տակ, իսկ սերվանտը նախքին դիվանի տեղը դնեք։ Տեղափոխեք տան իրերը։ Գյուլն ասում է, որ հայերին տեղափոխել են ու ցավում է դրա համար, որ տեղափոխության ընթացքում նաև շատ ցավեր են տեսել հայերը, այլ ազգերն ու թուրքերը։ Հիմա ուզում եմ հասկանալ, հայերից բացի փաստորեն էլի ուրիշ ազգերի էին տեղափոխում, այդ թվում նաև թուրքերի։ Եթե այո, ապա ով էր թուրքերին տեղափոխում։ Ուրիշ թուրքեր։ Ի վերջո, եթե ինչ որ մեկը հայերին, այլ ազգերին ու թուրքերին ինչ որ տեղից ինչ որ ուրիշ տեղ էր տեղափոխում, պետք է հասկանալ, չէ՞, թե ովքեր էին դրանք։ Այն պարզ պատճառով, որ Գյուլի տրամաբանությամբ մի քիչ անզգուշ են տեղափոխել, անզգուշ այնքան, որ այդ տեղափոխության ընթացքում 1.5 միլիոն հայ է մահացել։ Բայց չգիտես ինչու, տեղափոխված թուրքերի մեջ անզգուշության հետևանքով շատ ցավեր տեսած ու մահացածների մասին վիճակագրական տվյալներ չկան։ Այնպես որ մի քիչ անհասկանալի պատկեր է ստացվում։ Իդեպ պատկերի մասին։ Երբ սրտից թույլ ու շուտ նեղացող Էրդողանը մյուս անիմաստ բեղավորի, Ալիևի եւ իր մնացած պատվավոր հյուրերի հետ ճանաչալույում ինչ որ անիմաստ հարյուրամյակ էր տոնում, թուրքական հերոստանգերություններից մեկը, որպես տեղի ունեցող դարակազմի իրադարձություն, բռնել եւ ուղիղ եթերով ցույց էր տվել ոչ թե ճանաչալույում նստած անիմաստ բեղավոր զույգին ու նրանց բարձրաստիճան հյուրերին, այլ ցեռնակաբերդում ընթացող հիշատակի միջոցառումը ուղիղ եթերով թուրքական հերոստատեսությամբ։ Ասում են, չէ՞, կարկուտը ծեծած տեղն է ծեծում։ E biz de ekonomi dışında önemli bir gün bugün Çanakkale Karasava. Sayın seyirciler, dünyanın gözü bugün başlayacak etkinliklerde olacak. 14 yakın ülkeden devlet ve hükümet temsilcilerinin katılımıyla da Çanakkale Boğazı'nda üst düzey konukları ağırlayacak. Ամեն դեպքում տհաճ պատմություն է ստացվել։ Հաստատ համոզված եմ, որ Սոր Էրդողանը հիմա էլ ճակատագրից է նեղացել եւ միգուցե թուրքական այդ հերոստանգերության ղեկավարությունից, որ Թարսի նման այդ կարևոր օրը բռնելու ցիծեռնակաբերդներին միացրել։ Ճակատագիր է, ինչ կարող է անել։ Առողջ եղեք։